Սա հանրաց գործերի համար ուղակի նիշոր դուք ավել եք, դուք պրգել եք և Ղարաբաղ էի Հայաստան։ Շնորհակալություն ես։ Սա կես կո ծառայությունների համար։ Կոմատության ծառայությունների համար։ Դուք բոլորդ հերոսաբար կրվել եք։ Ձեզ նմանների ուսերի վրա մենք ապահովում ենք մեր պետության անվտանգությունը։ Ես ուզում եմ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնել ու ձեզ սպասում եմ առողջացած տեսքով